Ik heb net aan het testen. Ik heb een pokrika jechpaina, hakope. Ik heb een anana. Ik heb een jesterna. Ik heb een satanikna, jevnazelin. Այսպես մի քանի րոպե Մելինը ընդվարկում է քույրերի ու եղբայրների անուններն ու ծանոթացնում նրանց հետ։ Բաղդասար, Բաբական, Շուշանիկ, Դանել, Սաթենիկ, Մարիամ, Նազելի, Սառա, Արմինե, Եսթեր, Սամվել, Մելինե, Աննա, Դավիթ, Հակոբ։ Գյուղում ենք առանձի առաջինը, մարզում ենք առանձինը, առաջինը հանրապետությունում ենք առաջինը։ Երեխաների թվով։ 15 երեխա մեկ հարկի տակ։ Նախագահի կողմից հերոս ընտանիքի կոչում ստացած Մելքոնյաններն ամեն օր 17 հոգով սեղան են նստում ու վեր կենում։ Կարտոշկա եմ հագնում, որ հաց սարքեմ երեկվա։ Ինչ եք պատրաստելու այսօր։ Երևի ժարից։ Արդեն գիտեմ ինչքան պիտի անեմ, որ բոլորին հասնի։ Այս թասով լիքը մաքրում եք։ Հա, սա այդ ճաշը, որ արդեն պատրաստել եմ։ Ամեն օր այդ կացավ եք ճաշը պատրաստում։ Հա, ամեն օր այդ կացավ ենք, որ այն որ ասում է հերիք տա բոլորին էլ։ Մտքը բաց է։ Հա, երեխեք արդեն կերել են։ Մինչ մայրը տիկին Անժելան օրվա ճաշացանկի մասին է խոսում, ավակ դուստրը հերթական հացն է ջեռոցն ուղարկում, օրական 5-ից 6 այսպիսի հաց են թխում։ Ամիսը 2-ից մոտ 2-2.5 պարկ ալյուրա գնում, մոտ մի 20 լիտրից ավել ձետ, յուղ, հիմնականում ասենք խոշոր բաները, մենք տարվա կտրվասկով ենք վերցնում, կարտոշկ են, մոտ տոնայիկես կարտոշկա ենք առնում ամբողջ տարվա համար։ Ընտանիքի կրտսերը Հայկն է 4 տարեկան, իսկ ավակ որդին արդեն 27 տարեկան է։ 46-ամյա Անժելա Մելքոնյանը ժպիտը դեմքին է պատասխանում հարցիս. Երեխա էլի կունենան։ Եթե ասված կամենա կլինի։ Ամուսինս հոգևորդի ավեստրած երեխա է ինքը, երկրորդ էլ գիսուրես, որ յանվեսել ինքը ընդհանրապես երեխա չունեցե, հետո 93 թվականին միջե մեր ամուսնանալը ամուսնուս եղբայրը մահացավ պատերազմի ժամանակ։ Հա, ատենց դվորոշեցինք, ասինք, որ ինչքան երեխա լինի, կբերենք, դե չենք պատկերացնի, որ այդքան շատ, բայց եղավ։ Առայժմ 15-ն են 10 աղջիկ, 5 տղա։ Որդիներից Դանիելն Արցախյան 44-օրյա պատերազմի մասնակից է։ Պատերազմից վերադարձել է բեկորային վնասվածքներով, հիմա լավ է։ Տղաներից 2-ն ու դուստրերից 1-ն արդեն ամուսնացել են, թեև առանձին են ապրում, բայց հաճախ են հյուր գալիս։ Շվարությունները միասին են հաղթահարում, մեկը մյուսի հոգսը կիսում։ Գիսուրը սա եղե, ինքնապահ է, մեծացե մի 6-7 տարի առաջ է ինքը մահացե, ինքն էլ հիմնականում երեխեքին, դե ինքն է որ մահացավ արդեն մնացած մեծ աղջիկեր կարդեն օգնում են, անձի հիմա էլ օգնում են, այն որ ասում է երեխին ես որ ասում է մամա ասում է որ ձերտու մեջ այդքան աղջիկ ասում է մամա դի ինչ անում, ասում է ինչ պիտի անի, ասում է ինքը նստացա մեն գործ ենք անում, օգնում ենք։ Ինչ որ ձեռնարկում ես, դու պիտի աներ ամբողջ օրը, բայց մեծ ընտանիքում դա կանես մինչև կեսօր։ Այս առավելությունը, որ ասենք ես օգնող ուժա, ինքը հենց ինքը ուժա իրանից հանդիսանում մեծ ընտանիքը։ Ոնց ինչ որ օրինակ դասի ժամը լոգանից ո՞նց են օգտվում, հերթա լինում։ Ով որ շուտ արտացավ ինքը կօգտվի, ով որ ուշացավ այդ կկայնի։ Ամեն մեկն իր պարտականությունները լավ գիտի, արտնանում են հավաքում անկողինն ու նախաճաշելու գալիս։ Ավակ քույրերը խոհանոցի գործերը իրենց վրա են վերցրել։ Ապրում ենք հաշտ ու համերաշխ, չենք վիճում, ասում են նրանք։ Այս խոսքի վրա փոքրերը միջամտում են։ Բաբական ու Մարիամ հերախոսյամը վիճում են։ Վիճում են, հերախոսին, նա հերախոսին։ Վերջում է հասնում։ Երկուսին։ Իրանք են իրար գիշերները միս փրտում։ Տան հայրը հաշմանդամության 3-րդ կարգունի Թոշակեստանում, բացի այդ ընտանիքը պետության կողմից ամսական 93,000 դրամ նպաստ է ստանում։ Ասում են պետությունն այլ հարցերով էլ օգնում է, եթե դիմում են։ Բարերարները նույնպես, կարճ ասած, առանց ուշադրության ու օգնության չեն մնում։ Միակ դժվարությունը ասում են ամուսնացած տղաների տան հարցն է։ Տղաները, որ ամուսնացել են, վարձով են ապրում, հիմնականում ասենք բնակարանի հարցն արսուր առաջ եկել։ Դե մեծ ընտանիքա, չենք հասցնում, չի ստացում, մի քիչ ուղղակի տեսնենք ինչ քայլեր կարող են ձեռնարկել։ Ունեմ մի հատ մի տղայի համար առայժմ մի հատ բնակարանի հարց կարողանանք լուծել այդ այսօր
մեր ընտանիքի հիմնական առաջնային հարցը դա է, բնակարանի խնդիրն է։ Թե չէ մնացածը կամաց-կամաց Աստված տալիս է, փառք ասում, մենք չենք դժգոհում։ Ապրիլի 7-ը Մելքոնյաների տանը կրկնակի տոն է, լրանում է Մելքոնյաների ամուսնության 27 տարին։ Ամեն տարի պարտադիր նշում են, օրը տոն դարձնելու ոչ մի առիթ ասում են, բաց չենք թողնում։ Փոքր-փոքր կիսում, որ սաղին բավականացնի։ Կոմֆորտներ բանը։ Մեծ կտորը ու՞մ եք տալիս։ Համարում պապային։